Դատարանը ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 360-361-365-365 հոդվածներով վճռեց Մաքսիմ Ջնդիի Բաքոյանին մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասով և Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 64-րդ հոդվածի կիրառմամբ դատապարտել ազատազրկման 4 տարի ժամկետով, որը գրելու է Հայաստանի Հանրապետության Արդարադատության Նախարարության համապատասխան քրեական հիմնարկում։ Բաժի կրման սկիզբը հաշվել 2014 թվականի մարտի 15-ից։